Վարդան Ղուկասյանը այսօր անդրադառնալով վարչապետի խոսքերին, երբ նա ասում էր անգամ Հիսուսը անթերի չէր իր կադրային ընտրության հարցում, ընդհանուր առմամբ ասաց, որ պետք չէ տիրոջ հետ համեմատվել, ինչ է կարծում վարչապետի խոսքից կարելի էր նման եզրահանգման գալ, որ նա Հիսուս Քրիստոսի հետ է համեմատվել։ Ես չեմ կարծում, որ վարչապետի խոսքերից կարելի էր նման եզրահանգման գալ, ես կարծում եմ, որ դա ուղղակի եղել է մեջբերում համեմատություն որոշակի կարգով, բայց ոչ մի դեպքում չի կարելի նման որակուպ տալ։ Ես չեմ կիսում պարոն Ղուկասյանի այդ խոսքերը։ Պարոն Հակոբյան, կներես, եթե մարզպետը կամ նախարարը լավ չի աշխատում, դրա պատասխանատուն ով է։ Եթե մարզպետը կամ նախարարը լավ չի աշխատում, դրա պատասխանատու առաջին հերթին տվյալ անձն է եւ այնուհետեւ կառավարությունը եւ իշխող թիմը։ Բայց չէ՞ որ նրան առաջինը նշանակել է կառավարությունը։ Հա, բայց իշխող թիմը ամբողջությամբ պետք է կրի պատասխանատվություն կոնկրետ որ թե ոլորտային թե կադրային իմաստով։ Պարոն Հակոբյան, երբ երեք գիշեր իրավապահ անունները մտել էին Արամ Վարդանյանի, որ առավել հանրության շրջանում հայտնի է Ստրեչի ապեր անվամբ, իր բնակարաններ, տներ, պատուհաններն էին կոտրել, այնտեղ անկողիններն էին շարժել, մի խոսքով ըստ իրավապահների իրենք փնտրում էին Արամ Վարդանյանին, բայց փաստաբանները պնդում են, որ բացառապես խուզարկություն է իրականացվել առանց դատարանի որոշման։ Դուք այս մասով ինչ կասեք եւ ինչպես կգնահատեք իրավապահների գործողությունները։ Իրավական առումով գործի նյութերին տեղակ չեմ, չգիտեմ ինչ հիմքեր կան այնտեղ ընդտաս, բայց կարծում եմ, եթե նման գործողություն մի ամբողջ համակարգ իրականացնում է, ուրեմն դա իրավաչափ է, այսինքն կա համապատասխան թույլտվությունները, դատարանի որոշումը եւ այլն։ Ես կոնկրետ տեղեկություն այդ գործի հետ կապված չունեմ, քանի որ դա նաեւ իմ գործառույթների տիրույթում չի մտնում, բայց ես կարծում եմ, որ ինչ որ գործողություն, եթե իրավապահ համակարգի կողմից իրականացվում է, այսօր դա իրավաչափ է։ Ստացել եմ այնքան, ինչքան բոլորը։ Կոնկրետ թվերով այս պահին չեմ կարող ասել, բայց եթե ձեզ հետաքրքրում է, կարող եմ։ Չէ, կարող եմ սխալվում եմ ուղղակի։ Դա պետքա ինչի համար ես տան։ Իմ աշխատանքի լավ կամ վատ լինելը կարծում եմ պետք է գնահատի ընտրողը, նաև դուք որպես լրագրողներ, եւ կարող եք ուղղակի ճանոթանալ այս 1 տարվա ընթացքում իմ գործունեությանը, օրենսդրական նախաձեռնությունների տեսքով, ելույթների եւ այլն, խորհրդարանական դիվանագիտության այժմ ունեմ 2 ընդունված նախագիծ, եւս 3 նախագիծ այս պահին քննարկման փուլում է, որից մեկը երևի մյուս շաբաթ արդեն կդրվի շրջանառության մեջ, բայց թույլ տվեք այս պահին, քանի որ քննարկումները դեռևս նաեւ մասնագիտական քննարկումները ավարտված չեն, չասել թե ինչի մասին է խոսքը, բայց մյուս շաբաթ դուք դրա մասին կիմանաք։ Ոչ, միանձնյա հեղինակ։ Առաջին նախագիծը վերաբերում էր խորհրդականների պաշտոնի տարիքային ցենզի իջեցմանը, երկրորդ նախագիծը վերաբերում էր համատիրությունների ոլորտին, որը շատ կարևոր ոլորտ է բազմաբնակ մեր քաղաքացիների կյանքը բարելավելու համար։ Շնորհակալ եմ։